0038 ուժ գախնի հրամանի գախնազերծելու իրավունքը պատկանում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունն է որոշել, թե ինչ չափով կարող է գախնազերծել այդ հրամանը։ Ուստի նաեւ կորդորեմ պաշտպանական կողմին, որպեսզի որոշակի այս մեղադրանքները վարույթն իրականացնող մարմնին, որի վրա մենք չենք ուզում հրապարակել, այլևս չշահարկվեն, որովհետև դա մեր ցանկությունը չէ, մասնավոր հրապարակելու խնդիր չկա։ Ես, եթե հիշում եք, եւ առաջին ալիքի եթերում եւ ազատության ազատություն ռադիոկայանին տրված հարցազրույցում նշեցի համարը բոլոր կարևոր կետերը այդ հրամանի մասնուս հրապարակելու հետ կապված բոլոր խնդիրը չկա, որ չգիտեմ նրանք ինչը նկատի ունեն, որ մասնուս հրապարակում։